Ողջույն։ Բարի օր։ Ես Գայ Պողոտայի գործը կպել եմ մեր հաղորդումներում։ Այնտեղ Հայկ Բժշկյանը Արինցիրի համար մեր տոնածառը Արարատ բանկը այս բանկերի փողոցի վրա են կանգնած Ինեկո բանկը Բաղուր աստեղ շատ էին բանկերը Լավ Դիմացը շատ բանկեր Դիմացը հա բայց ես մայթում էլ կա Լավ են ներս ընկած է Այսպես խլամ մեքենաներ են գնում Տրակտորը Դե գնանք մեր մեքենայի մոտ Ինչքան կլնի, մի 3 աստիճան գնահատենք Չէ, գրված է, մեր մոտ -0 է Այդ քանիսին ժամը? Մի ժամ առաջ Եա Ուտակիրը Եսր ամենացուրտ օրն է այս շաբաթվա մեջ Հա, այսօրը դիմանանք 4, հետո ուրբաթ մինչև 9 կհասնի Անայդ տեր ես խոսքերիդ Չէ, իմ խոսքերը չեն դա Այդ ենց ա, սաղ ուրիշի խոսքեր են կրկնում, դրա համարը ոչ ճիշտը գիտենք, ոչ սուտը, սաղ որը իրար ինչ-որ բաներ են հաղորդում, չստուգված, Անայիտը յուքոմի հետ ինչ-որ հարցեր ունի, ես չէ, իմ հարցերը բանկի հետ էր, ես էլ կանգարը, Չէ, մեկա զրոյի հետ համաձայն չեմ, առավել եվս մինուս մեկ, հիմա կլնի 3 աստիճան, ուզում եք ինձ հավատացեք, ուզում եք ջերմաչապին, ես Նանսենի փողոցնա, Հագին, ես առերը եպ հասցրեցին, կտրեցին, չէի նկատը, հետաքիրը ամբողջ փողոցնա, թե մենակ կոնվերս բանկին են բացել ճանապար այսենց կյանքները սպատուհանների մոտ անցնում ես բանկի պատուհանի Անայիտը նյատ հասարակ բան ծրագիր պտի վեկալ էր, այդ խիտ ենց երգարեց Գործ է մուշանում ժողովուրդ, բանկերի շարքից գնացինք դեպի շատրվան, որը չի աշխատում, շատրվանի հետևն է միատ բանկ կա, ABB նշանակում է... Բիզնես բանկ, այո, բիզնես բանկ, եկց էլ վարձանանք, միատ էլ ստեղ նայենք, ես ստեղից ընդեղ չեմ տենան այդ ինչ Ես առավել ես չեմ տեսնի Անայիտը ուզում է պարզաբանենք են մարդը ովա Ես ես համ մոտեցնեմ Որ մոտեցնես Կերևա Բայց մեզ չէ Մեծ էկրանի վրա Կերևա հետո Հիմա մենք բան չենք տենում Հետո իրար հետ կնայենք ովեր Դե գնանք ընդեղա մեքենան Մեքենայի տեղել չկար Ստեղ էլ սենց իրավիճակը Սյուրյալիստական նկարը Ստեղ գրացը կուպ է Ես կուպ է է Ես սաղտեղերը կուպ է գրացեն Ոչ կան էլ է կուպ է Ենդեղ ինչ ակվարյում է արմ են պատիտակ Հա ակվարյում է, բայց ես ծրտին ոնց է Ես պարզա ծկներին Ակվարյումը ու էլի դրների վրա կուպեներ է գրաց Գնացինք անա, իտ արդեն սաղ մեր վրա թարս նայեմ է Եսակ ասեն սանև պիտկայանից ես հոպար Ինչ պտի պատասխանեմ Դես ինչ ռեստորան է, լա վիլը Նիցա ես մեկը
լուրջ տեղ ենք ընկել այդ։ Դե գնանք այն ճանապարհով։ Ամեն ես էլ ուշադրություն չդարձրեցի, ես մի փոքր ես լարյոգ, նա միցա կոչվում։ Անայդ կարևորը ձգտումն է մարդկանց, ու պեջի ծիծաղալ, հա, ձգտման վրա։ Եկանք Թոթովենց փողոց։ Լավը հիշում ես փողոցների անունները։ Ինչ անեմ, Անայդ ջան, իմ կյանքն է սենց դասավորվեց։ Դե լավ է։ Էն էլ թոշակառուները ինչ-որ միտինգ են սկսում։ Կարող էլի մի բան թանգացել Անայդը։ Չգիտեմ Արմեն, ես բաբջի տեղյակ չեմ թանգացել։ Ինչի տեղյակ չես։ Խանութ չես, լուրերում ա պետք, խանութ չես գնում։ Չէ, խանութ։ Լամաժուն, ես խանութ է, լամաժուն չի։ Խանութ միասին քողարկման համար եմ գրել։ Լամաժուն։ Դե շապատը մեկ որ չի, որ իմանաս։ Չէ։ Այդ Թոթովենցը։ Ես ընտրում եմ, դու մուծում ես, դուրս ենք գալիս։ Հա, ասենց, այդ հատուկ բաժանել ենք, որ բանից բեխաբար ենք։ Ես առածից խաբար չեմ, դու վճարածից։ Են էլ Նանսեն փողոցը։ Այ դրա համար էլ Անայդ, մեր տանը մեկը երկու չի դառնում։ Ինչ համարա։ Որ գները տենց բեխաբար ենք, որ լավ ուշադիրել ենք, հիմա կգնայինք Թիֆլիսի տեղը, Նիցա։ Նիցա առանձնապես ինչ չի ձգտում, բայց մի բան կարելի է։ Ես Նիցա չէ։ Կես թված ես սրճարանը նկատի ունեմ։ Չէ, ես օրինակ Միլան էի ուզում։ Ես Նիցա եմ տակ կլողանայինք։ Ես չեմ սիրում ծովը, չգիտեմ դուք։ Էնա մեքենան Անայ ջան, արի քեզ տանեմ տուն, ես էլ գնամ գործի։ Ես հատվածը վերջացրեցինք։ Ես էլ գործի գնամ։ Բայ ճիշտ է, դու էլ ես էսր գործի։ Կգամ քեզ կվեկալեմ ու խանջանում ես ելնելու թե Պրոսպեկտում։ Դե խանջանից հետո Պրոսպեկտ։ Հա, Պրոսպեկտ։ Կգամ։ Всё, ժողովուրդ, գիտենք։ Մի վեց ժամից Մաշտոցի վրա կհանդիպենք։ 7-ին 15-ը պակաս։ Այսինց զունա։ Ես անգամ արդեն կենտրոնում։ Եատելիս նկարեք, հետո ասեք։ Բաժաշտը, ես էլ ձեզ, բարև ձեզ։ Բարի գալուստ Թիֆլիսից։ Լավ տոմսեր ունեք։ Բարի գալուստ, հա, Թիֆլիսում նայել ա վիդեոները։ Հա։ Դու գլխի չնգար, հա։ Չնգար։ Բայց դուք տոմսերը վաճառում եք, չէ՞, դուք եք վաճառում, հա։ Ես ոդեն բարևեցի դուքրացիկ մենք տանոթ ենք։ Մենք մարկանց ենք։ Հետո ոնց էր Թիֆլիսը, հավանեցիք։ Շատ։ Գնապում եմ արդեն, աշխատանք գնում։ Մենակ մի բան դուրս չեք։ Վերջացեք դա։ Եմի գուցե լավ։ Այ երիտասարդը Թիֆլիսում հանդիպեց կնոջ հետ։ Կհիշեք Մարիանյատկեի թատրոնն էին գնացել։ Հա։ Են անգամ ինչ որ շատ արագ անցավ, բարևեց, գնաց։ Հիմա կանգնեցինք, շատ հետաքրքիր զրույց ունեցանք Թիֆլիսի եւ այլն։ Մի խոսքով։ Ահա։ Դե Երևանցի, Երևանցի։ Բարև ձեզ։ Մենք ձեր աշխատանքներով զմայլված, ուզում ենք ձեզ ներկայացնենք։ Կակրաս Երևան Everyday ու Դավիթ Երևանցին։ Շատ հաճելի էր ձեզ հանդիպել։ Ստեսն ձեզ։ Ալիքն էլ մեր քաղաքի ամենահայտնի տոմս մատուցողն է։ Եթե տոմսը պետք կլնում, բայց ոնց ես Թիֆլիսում չճանաչեցի իրան։ Ուրուկ էր թողեմ, այսինքն հիմա էլ է թողել։ Ինչ որտեղ մեկ-մեկ զգում ես, որ Երևանը փոքր քաղաք է։ Ունենց տպավորությունը, որ սաղ իրար ճանաչում են։ Հետո մի օր ա գալի օտար քաղաքա թվում, ոչ մեկին չգիտես։ Մի խոսքով
Մեկս են ցալնում, մեկն են ցալնում, փոխվում, այս էլ հասանք Պուշկին փողոց։ Գնաց ալիկը։ Մենք էլ իջնենք։ Այն դիմացի մայթնել հռոմ խանութն է, որ բոլոր ճանապարհները տանում են հռոմ։ Հռոմ գրել են վերևից։ Ալեքսանդրի մասին էլ մի բան ասեմ ու էլ չեմ խոսա իր մասին։ Իրան ալիկ են ասում կամ Սաշա, չգիտեմ հաստատ, ես ալիկ ասեցի։ Մեկ էլ անհայտ հետ խոսալուց պարզվեց, որ իր պապան է հեղինակը, ֆիրմինի խանութի մոտի են։ Բարիլևը։ Էս Պրոսպեկտի վրայի, Ագենստվայի կողքի։ Եվ նրա հայրիկը եղել է Նկարիչների միության նախագահ։ Նախագահ ժամանակի։ Հա, այդ նոր ասեց Անահիտը, ես չգիտեի, այս մեր Բուրմունք խանութը աղջկեք հանգործ զրուցում են։ Ես համեմատաբար նոր աբլիցով կեքը սենց կոտրտվում են, չնայած գրանիտա, բայց սխալ սարքած, ստեղ պիցա է, չգիտեմ խի։ Ղեյլանով, շահը Ղեյլանն է երևի։ Բայց փակա ներկարոպեն։ Փակա, չէ, բաց է, հեսա գրած է, հա, ուղղակի մութ են լուսամուտները։ Ահա, լուսամուտներն ամուտ, հա, ճիշտ է։ Մի քիչ էլ իջնենք ժողովուրդ, մեքենան ընդեղ է։ Ստեղ էլ պնդուկ խանութ, հա։ Մենք առանք։ Չորեղ են, հա, մի անգամ առանք, բայց պտե ասեմ էժան չէր։ Շատ թանկ էր, ոչ թե էժան չէ։ Ես այդ կենտրոնի էֆեկտն է, էլի տուրիստական գներ։ Մենք եկանք այն կողմից, հիմա ինչքան Անահիտ ջան, տուրիստները շատանան, քան մեր կյանքը կծանրանա։ Այնքան էս խանութները կշատանան բնականաբար, որտեվ տուրիստների համար դա թանկ չի։ Դե հա, հիշում ես առաջ անգամ Իտալիայում մենք հանքային ջուրը քանի եվրո, 3 թե 4 եվրո շշմել էինք, էս ոչ թանկ է։ Հա, դե այդ սրճարանում, խանութում ոտենց չէր։ Բոլոր դեպքերում ավելի թանկ է կամ դներ մոտ։ Շատ ավելի։ Եթե հաշվի առնենք, էլ որ մեր կրանտի ջուրը նրանից համով է։ Ա, մի հատ շատ զզվելի ջուր ունեին։ Հա, էվեր, ինչ էր։ Ա, շատ ամդուր ջուր էր։ Ես մեկն էլ զիգզակ, զիգզակից առաջ ստեղ քաչ նազար էր, բայց նրանից առաջ էլ մի բան կար, ինչ էր չեմ հիշում։ Ինձ թվում է, այստեղ այս առաջի հարկ է այս մասը։ Ժիլո էր, էլի, մարդիկ էին մարդիկ, մարդիկ։ Կարծում ես, չէ, Քաշնազարը սովետի վաղտ էր։ Հա։ Այն վաղտ մարդկանց չէին հանում խանութ սարքում։ Այդ մանկության ժամանակ ես էստեղ ոչ մի խանութ չեմ ուզում։ Եթե տունը եղել է բնակարան, երևի Ուստիանն է ապրել Քաշնազարի հետ, հետո իրանց մայից հետ։ Էստեղ կաթի խանութ էր, ոչ գաստրոնոմ։ Են մյուսը ջրերի խանութն էլ այդ։ Հա, ինչ, նորից կրկնեմ, պատմել ենք արդեն, պատալոգ էին ասում, որտև շշով պիվա են խմում, գլուխները տնգում էին, նայում էին, սիրուն ներկած պատալոգին։ Դե դու հիմա հայերեն ես մեկնաբանում, այն ժամանակ մենք ռուսերեն ենք։ Պատվիրեք ձմեր պապ և շնորհավորանք։ Հա, սենց, հա։ Հետ ոնց էր տանը, տոնացառը երկար մնում է, չեն հավաքում, նենց էլ ես մեքենան ասենց մնացել։ Այս Մանկանն ու Արմենտուրը փաստորեն Կաթի խանութի ու այդ պատալոգի տարածքներն են զբաղացրել։ Մի քիչ էլ իջնենք, այսօր 1000 է գրած, ստեղ նոր որ բացեցին ուրիշ բաներ ու այդ 1000 գրածը տեղին էր։ Բայց ինչ էր, այդ չեմ հիշում, գիտես, փոքր ինչ-որ նիս էին ծախում, թե ինչ էր, հազարը ինչ էր նշանակում, այն վաղ սախ հասկացել էի, բայց չեմ հիշում։ Հիմա փոխվել է, այդ 1000 մնացել է գրածը։ Մի անգամից երևում է քո անտարբերությունը խանութների նկատմամբ։ Էլ մի ասա։
բոլոր տեսակի, հա, խանութների փաստորեն։ Դե երևի հա։ Չհաշված ֆոտոխանութներ են ժամանակ։ Հա, ֆոտոխանութներ։ Եվ գրախանութներ։ Այդա քեզ։ Հա, սիրտս խփեց մի տեսակ գրախանութ խոսքը ասեցիս։ Ունել ես որ խփեց, որ նայում է դերև Գայարցանին։ Ոնց այդ մեր փողը։ Հա, Նանսենի վրա, չէ՞, գրախանութ կար։ Ինչքան հերթ էին գնում մեր ծերերի համար։ Ինչքան մակուլատուրա ենք հանձնել գիրք ստանալու համար։ Բայց նայի լավ է լուսավորած այս շենքը, ես նայում էի։ Ասանք Մարգարյան հիվանդանոց, այստեղ սենց բուդկա է, սենց գեղեցիկ ծաղիկներ են, մի քիչ մոտիկից նայենք էլի գներն էլ։ Այս փունջը 8000 դրամ է, այս դեղինները արդեն հատով է, 1200, 1200, ընդեղ կա 1500, մի խոսքով 1500-ից 1200 հատը։ Ուսանց փոքր փունջեր կան, փոքր վարդերից, հա, սրանք էլ 7000 են։ Դե սրանք սա հոլանդական են արում։ Սկսվում է Արամի փողոցի հետ արդեն խաչմերուկ։ Իղջը ինձ տանջեց, խնդրեցի Անահիտին, որ իր համար մի հատ վարդ ջոգի։ Հա, հենա գնաց հանի։ Ու երևի սրանով ես մեր զբոսանքը ավարտենք Անահիտ։ Բերին։ Հա, հիմա շատ երկար պատմում են, ոնց պետք է պահի այդ վարդը։ Անահիտ ջան, դուն վարդ, ձեռքինդ վարդ, որ մի վարդին դիմանամ։ Պոեզիա է։ Այդ շատնով անա, ես կապչուն եմ։ Դե լավ մնաք, Հայր ջան։ Հանա, այդ քո հերթն է, ես ասում եմ լավ մնանք, դու ասում ես տեսություն ձեզ, մոռացել ես։ Զմայլված ես, հա։ Ես ասել եմ լավ մնաք։ Ամենաբարիքը։ Լավ մնաք, Հայր։ Մինչև վաղը։ Վաղը նորից կցանկանամ։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն։